Լյարդը մաքրելու, իմունիտետը վերականգնելու համար հրաշք մի բաղադրատոմս եմ ասում։ Ուրեմն նայեք, երևի թե շատերը տեսնում են, բայց չգիտեն, սա քրքումն է, որին մաքրել եմ, գազարի տեսք ունի։ Տեսեք, եւ իմբիրը, որը որ շատ օգտակար է տոքսինները հանելու եւ հակաօքսիդանտ է, գազարի հյութը վիտամին A է պարունակում, մանդարինը, գիտեիք, որ բացի նոր տարում մանդարինը նաեւ ինքը շատ համով է եւ շատ օգտակար խոլեստերինի համար շատ օգտակար է։ Ես հիմա ձեզ համար պատրաստելու եմ մանդարինի եւ այս ամբողջի եւ դդումի հյութ։ Դդում, քրքում, իմբիր, գազար եւ մանդարին հրաշք հյութ, որը ձեր օրգանիզմը կմաքրի տոքսիններից։ Եթե չունեք դիաբետ եւ չունեք ալերգիա մեղրից, այս հրաշք մեղրից մի փոքրիկ գթալ կավելացնենք մեր հյութին։ Այս հյութը, սիրելիներս, չի կարելի խմել մինչև 30 տարեկան, քանի որ ստուգումներ է պետք անցնել, խոլեստերինը իմանալ, լյարդի կառուցվածքը իմանալ, ձեր օրգանիզմին ճանաչել նոր, խնդրում եմ հատկապես երեխաներին հանկարծ չտաք, քանի որ մեջ կա իմբիր եւ քրքում։ Տեսեք մի հատ։ Մեղրը անում ենք նրա համար, քանի որ քրքումը եւ իմբիրը ունեն կծվություն։ Մի փոքր մեղր եմ անում, որպեսզի այդ կծվությունը կոտրվի։ Նորից եմ ասում, երեխաներին հանկարծ չտաք այս հյութը։